սպորտը պիտի կտրվի։ Հասկանում եք, որտեվ դա ամենաառաջինը կարևորը երեխաները ինքնուրույն երեխաներ ստեղծելու համար։ Ինչքան մենք այդ սպորտը պահում ենք, այդքան մեզ լավ է մի կողմից, մենք մեզ զբաղված ենք գտնում, մենք տեսնում ենք, որ երեխեքը կարիք ունեն մեր մեջ, դա մեզ շոյում է մի կողմից, բայց մյուս կողմից, եթե մենք այս երեխաներին իսկապես սիրում ենք ու ուզում ենք, որ իրանք կյանքում կայանան եւ ամուր մարդիկ դառնան, մենք ինչքան հնարավոր է շուտ պետք է այդ կապը կտրենք, ինչքան էլ ցավալի չլինի մեզ համար դա, մենք պետք է մեզ զսպենք, այսինքն պինդ պահենք մեզ ու թողնենք, որ այս երեխաները ինքնուրույն օգնենք, եթե շատ դժվար է, միայն շատ դժվարի դեպքում իրանք կայանան, հակառակ դեպքում չեն կայանա։ Ու հակառակ դեպքում մենք կունենանք մենք կանայք այդպիսի տղամարդիկ, ոնց որ եւ մենք ունեցել ենք, եւ սենց տխուր վիճակի մեջ, եւ հակառակը տղամարդիկ կունենան այն կանանց, որոնք իրանք ունեն ու շատ դժգոհ են։